երեկ տեղեկատվություն տարածեց, որ պետքարտուղարությունը, որն է պատասխանատու աշխարհում պետություններում դեսպանների նշանակման, որոշել է 24 դեսպանների, ԱՄՆ դեսպանների փոխել, հետ կանչել, այդ թվում նաև այստեղ։ Այսինքն այդ մաքրման գործընթացը գնում է եւ անկախ նրանից Հայաստանում ինչ դիմադրություն կլինի, որքան կլինի, իրադարձություններ են տեղի ունենալու, որտեղ մենք չենք կարող այդ պրոցեսների վրա ազդել։ Մենք պետք է ազդենք այն պրոցեսների վրա, որը մեր իրավասությունների, մեր հնարավորությունների ներքո է, իշխանության ներքո է։ Եվ Փաշինյանն էլ է գնալու, վստահաբար գնալու է, այնպես չէ, այդ 2026, հետո 2031 հիմարություններ, այս մարդիկ օրերով են ապրում։ Միգուցե այսպես ինքնախաբեության փորձում են մեր ժողովրդին մոլորեցնել, բայց ես վստահաբար եմ ասում, իրենք հրաշալի գիտեն, որ օրեր, ամիսներ, չգիտեմ, որ պահին Ուկրաինայում թեման փակվեց,